Այո, այս անպայմանները, որում որ մենք ապրում ենք, գոյատևում ենք այսպես, այս վիճակով համաձայնվել ենք այս պայմաններին ևս ապրում ենք, բայց այս պայմաններն էլ դաժե իրանք շատ են համարում մեր համար, անգամ հոսանքա զրկեցին շենքը։ Ասենց տեղ ոչ մարդկային պայմաններ ա տիրում ապրելու համար։ Այս թվին, այս դարում ոչ մարդկային ա, բայց մենք համաձայնվել ենք, համակերպվել ենք այս ամեն ինչի հետ, ինչա որ չունենք մենք այդ կռիշը։ Էլի գոնե կռիշա գլխներից վերևում ա, ապրում ենք։ Բայց էս էլ շատ համարեցին, հոսանքազրկեցին շենքը 10 օրից ավել ա մենք հոսանք չունենք ու այս շենքում ապրում են զուտ խնդիրով մարդիկ։ Այսինքն բոլոր այստեղ բնակվողները, այս պայմաններում բոլոր բնակվողները ունեն հաշմանդամ երեխաներ կամ հարազատներ, բարեկամներ, Այո, կամ զոհվածների ծնողներ են։ Այո։ Ու ունեն լուրջ կացության խնդիր, որ դուք տեսնում եք, որ համաձայնվել են այս պայմաններում ապրում են։ Ասենք այսօր եթե մարդ ունենա ապրելու տեղ, հնարավորություն, հաստատ չի ապրի այս պայմաններում։ Բայց պետգույքը անգամ դա շատ համարեց մեզ, եկավ հոսանքազրկեց անգամ շենքը։ Իմ ամուսինն էլ պատերազմի մասնակից, հաշմանդամ, ասենք սաղս կարգավիճակ ունեցող ընտանիքներ են այստեղ, ասենք դրսից ինչ որ մեկը չի եկել բնակվում։